Раньше судимый, 89 статья, 276 статья, 187 статья, 190 статья էդի Ուկրաինայում, раньше судимый։ Ռանը որ առաջ Դատություններն ա էլի քաղաքանում։ Դա լսի, դա про то, що він підбун покарання. Որ դատարանով ա դատվե, по ухвале, ухвале ռուսերեն բանով, այդ приговорով։ По приговору суде Печерского района суде город Киева. 28 березня է։ Այդ 28 березнян դատը սա եղել, թե ինձ բռնել են այդ օրը։ Որ ամիսն է։ Մարտ ամիս, բերեզնյան մարտն ա։ Մարտ։ Հա, այդ բռնելունն ա եղել էդի։ Հա, երևի բռնված օրից ես մինչև վերջ ինչքան Печерским районным судом города Киева 23.05.2020 на подставу статьи 75 КК Украины ազատել մարդուն испытанием на 5 на 2։ Վայ, մերեք ունեմ։ На 5, եթե 2 տարի նորմալ են պահում, են 5-ը ջրվում ա, ջոգիր հարկադիրը։ Դե դրա համար 2 տարի բան արա, ախպեր։ Արա, արա, էսի կայֆ եմ եղել, որ միլիցիա ես հասցեն, ասել եմ, ես էս փողոց չեմ էլ ճանաչում, լսի, ասես ոնց ա։ Улица Стадионная, 113, квартира 110։ Ես ֆուտբոլիստներին եմ միշտ ստադիոն, ստադիոն, մի բան ասել եմ ես բոզերին։ 2 տարի պատպոլի անցի։ Եկեք 2 տարի մինչև կորեմ ես գանդոների աչքից։ Ես կարող է ես մտնեմ Եվրոպա, մի 2 տարի ձգեմ Եվրոպա հետ գամ։ Մտնեմ Եվրոպա, մի 2 տարի լրվցնեմ մինչև էս բոզը անցնի։ Հիմա ջոգում ես նայ, մտնում եմ խանութ, չեմ կարում, ախպեր, պապիրոսը կարայի խփեի ջևս, վեյկալա։ Ջոգում եմ, կոխել եմ ջևս։ Արա մեկի հասել եմ կասայի դեմ, ասում, արա լավ, մերեք ունեմ, հիմա մի պապիրոսի համար 5 տարի դատվենք, համբերի անեմ փողը տամ։ Ջոգի։ Սա իդեալ Եվրոպա, էսի տնաքանդություն ա, վրազի մեջ բանն ա պետք։ Դու ասում են գաղութը չի դաստիարակում։ Չէ, անգի, գաղութը չի դաստիարակում, գաղութը Ավելի Այ, եթե ինձ երե 2000 թվերին կիրովական որ մտա, ասի, եթե էս տրոլեյբուսում մի անգամ նստար, էս տրոլեյբուսը միշտ էլ դու լինելու ես, որտեվ այդ դեղը, որ դու անում ես ստե խոսքի, այդ դեղի համար դու պիտի դսում գնաս գողնաս որ անես, բայց ստե եթե դու լավ տղա ես, անում ես, յոգիր։ Համո, ես աշխատող եմ եղել, նայ քեզ ասեմ, այդ դուռը ով մտավ, մի անգամ չի լինում։ Պարտադիր էլի ա։ Անգել, էդի, նայ, ես դատավորը իմ վերջի խոսքը գիտես ինչ ա եղել առաջի անգամ։ Ասեց, ваше последнее слово, ասի, я желаю мира, мир, а вам очень много деньги, чтобы такие, как нас, не судили. Ասեց, о чем вы говорите? Ասի, я в этом в институте не первый раз лечусь. Уже восьмой ходка еду. Հենո որ մի անգամ Վայ, բլատոյ կլիրը մամա ծծի հորը գերեզմանի վրա այսօր է։ Պատահական դատվել ա մի հատ ու դուրս ա գալի երկրորդ անգամ էլ չի դատվում։ Չէ, կա մարդ, գիտես ով չի դատվում, եթե մի անգամ դատվում ա ու էլ երբեք չի մտնում, էդի կամ բալանջոր ա, կամ կազյոլ ա։ Այ ադրես, հա, էդի նաֆար չի ապեր։ Հա, խոսքի միլիցիքի կողի Որովհետև դաժե վերև Աստված, ախպեր, էդի, էդ ես ասում եմ էլի փորձից, այդ դուռը մտնողը պարտադիր մի հատով չի լինում, ախպեր։ Երկու, երեք, Հա, կիրովական յուզեր ոնց լավ չէր, մորդ էի ծծացնում։ Կիրովականում հորդ քունում էի, մորդ ծծացնում էի։ Էդի մագնիսի նման տանում ախպեր, երկրորդ, երրորդ։ Անգել, գիտես թե ասեմ, ախպերս, նայ։ Հիմա եթե ես մի շիշ արաղ եմ ուզում խմեմ, մի անգամ դսում քո վրա մուննատ կգամ, կասեմ, մի հատ 10 դոլար տուր արաղ խմեմ, ջոգիր։ Բայց նայ, եթե ես ապրում ես, մտար դու գաղութ լավ տղա ես, դու ամեն ինչը պիտի ունենաս։ ամեն ինչն էլ փող էլ չունենաս, բայց դու ամեն ինչ ունես, չգիտես։ Լավ, այ ջան։ Դա համար հեշտ կյանք է, թինգը տալ, ապրել։ Այն երեխեն, որ կողս էր միշտ, որ հիմա գրում է, պապա, մի հատ լոմկա եմ փոխցի դեղանեմ, էլի վրաս բարիկը ստե ա, ջոգի։ Խոսքի տեղ չես դնում, բարիկը գալիս է ձեռը կարմոշկից անում ես դուս, Բայանով խփում է եթում ա, ջոգի, անենց բաներ ա, որ հեշտ կյանքի ա ինքը ձգում։ Ինչ ա գրել Արմենյան, Տոգրանիկի դինք գտել են։ Երևի Տիգրանիկի ա պես սխալ ես գրել։ Որտե՞ս, ուր ենք թե ախպերս, հրը կանգնի։ Մենա բանն ա, մերոնք ական ա գրում։ Հասցը Արմենյան, գիտեմ ով ա։ Ուր ենք թե ախպերս։ Հրը մեկ լուրեր միացրել նայեմ, ստե ինձ չի տալի։ Բայց ծծցնեմ ես նրանց լուրերը, Համո ջան։ Չէ, իմինավոր հա։ Հա, առավոտ գրել էին գետի մոտ ա թե, գետում ենք թե։ Գրիգորյանն էլ ա գալ։ Որ գետում ախպեր, այդ որտեղ փրկարար ջոկատը աշխատում էր։ Հա, ուրեմն գետը տոշնի վերսիա ա եղել, ախպեր։ Հայտա նորմալ ուրեմն տանջում էին, ուղղակի չէին, հայտա նորմալ մարդիկ տանջում էին, չէին կարում։ Հրազդանի հաջող էդի գլխակերը բոսի տղա գետա, ես էդ գետի մորը քունեմ։ Արա TV չի բա, արա ինչ TV բռնի մերը քունեմ։ Ով ա քեզ հորդ քունում ենք, մամայիդ պտի մեջ։ Ստե ով ա քեզ սուտ լուր տարած է, հա, աղջի։ Գրասը իմանամ։ Չեմ տենում։ Ոնց կլիրես ցեղը ծածի, ասա ժաշտա մի ինչքան պատպիսիկ ունես դրանց մոր պտի Մորություններով մեջ։ ես տենց բան չեմ տենում։ Սա նայում եմ ախպեր, չկա նորություններով։ Ցեղի երեխուն քունն է մաննա երեք հատ մեկ։ Գանդոնի բալակարող գիտե ժուրնալիստիկա ես մտե սուտ լուրեր ասում ա մի տար։ Աննա մեկ կարես ԱԶ հրկանի մեր բրեմի անունը ոնց է գրած։ Կարես մի հատ բրեմի կլիլը ԱԶ ես դիմայի, անես ծծես որ ուշքից անցնի, էլ ուշքի չգա 2 ժամ, այ ձև կարես կլիլը մի հատ ծծես։ Հրե գրի քունեմ պապա։ Ախի երե գրի, ԱԶ ես դիմայի կլիլը կարաս անես ծծես 2 ժամ ուշքի չգա։ Խոսքը 2 ժամ դաժե չկարենա, թարասուի ինքը ուր դե ա։ Գրի քունեմ պապատ։ Գրի ասում եմ, ժաստա մամայի դագաղի վրա։ Այդպես բան, հիմա այդպես բաններ սա լուրերը ճղել էին իրանց։ Այնգեր հիմա այսի բոսի տղա երկիրա ձեր մոտ արա ոնց լուրերը ճղել, լուրերը ճղելուց պիտի մենակ ճղի ասի, այսօր այս գյուղը պիտի անպայման տանք ժողովուրդ։ 8:30 երեկվանը։ Շա, այսօր։ Գիտեք, ողջ առողջ։ Դա Աստված չանի, թող ավելի լավ ընկեր սաղն։ Ընկեր, բայց իմ մեջ այդ երեխու մոմենտը կա, այդ Արոնը, բարոն, Արոնս մի հատ այնպես հանգստություն կա, որ այդ երեխեն սաղ ա, ընկեր։ Ահա, այսի օդի մեջ գրել է, գտել են, ապես սուտ ա ասում։ Կարող են այդ բոսի տղա, ոնց որ հիմա TikTok-ում։ Բա ես լավ եմ մորդ արմիան, սայքի հետևի ցեղի բալին միշտ ծծցնողն եմ, մանա։ Նոր ասում Պապայի գերեզմանը քուննողն եմ, չգիտես որ սաղ եմ, այ հորը ծծցնեմ։ Ասում ա դու սաղ ես։ Չէ, Հա, այն հորն էլ ա գրել, ասում ա գտել են երեխուն հաստատ ա որ մահացած ա։ Դե լուրեր են, քուն են թուրքի մաման, Փաշինյանը նույն բոսի տղա թուրքն ա, նրա կլլերին ա, սենց բաներ լուրերով ասի, մենակ պիտի ասի, որ էս հողը տվել ենք, որ էս հարուստ տղա եմ դառը, 10 արդեն վին ունեմ։ Արա էն լագուտը զանգում ա փող ա ուզում, զանգեմ ասեմ 10 վին ունեմ։ Լյովան, այ կյանքս ա, կյանքս։ Ախպեր, 8 հատ վին ա, ուր ա 10։ Ա 10 չկա, դե քանի 10 արկեմ նոր ախպեր։ Հապա չիմա ինձի վինը լա բեր։ Առանց ծծոսի մորը դագաղը դավ 001։ Բան չկա, մորդ եմ ծծստում, դավ 001։ Էլի նայ, էլի մայրան։ Մտքումեցի, բայց ոնց որ սպիդը բռնեցի։ Երեխուն գտել են, բայց սուտ են ասում երևի։ Ինչա, չէ, ախպեր, դե, բա ոնց Երևի բան ասում։ Ինչա մորտս գրում ասում է, դի հաստատ մոմենտ ախպեր։ Դե բայց ախպի տղեկն են, ուրեմն ձեր մեդիան լավ չի աշխատում։ Ես չտեսա տենց բան չկա։ Հոմո չի։ Սա նորությունները նայում։ Մեդիան լավ չի աշխատում։ Լավ ջան, ասում, նորմալ տղեկ են գրողներ են, բոզի տղեկը չեն, որ գան գրեն էտան։ Հա, մտի Facebook, սաղ գրած ա։ Հենա հովը գրում ա, ասա թող մտնի Facebook, սաղ գրած ա։ Ա, Facebook-ով էլ են մյուս հեռախոսս բեր մայրան։ Հա, գտեկան։ Հենա Եզդի խանն էլ ա գրենք ես, հա։ Արա մորը տես ուզում ծածստեմ, չէ, արա ես քո մորը, արա գնա բիծու մոտ, բիծեն կուզի մորը, մի հատ քաքելուս ծածստի։ Բա, տեսար, համո ախպերս անզդվավ մայրամ ջան։ Արա բարեմ ջան։ Մայրամ ասում էր, դավա, բերևը Աստված կար, բա։ Եմ ախպեր։ Համոյց ստե աբիժնիկ են, ոնց որ ընձնից, ինչա մենք Արա, այն բոսի տղա կա, մի հատ զապիս են գցե։ Մի հատ ղախպի տղա ասում ա, որ ինձ Երևանում տպել են, որ եկել եմ Երևան։ Այ ես քո մոր դագաղը ծծը, արա նոր իշ, բոսի տղեն ով ա, արա այդ ղախպի տղուն կանչեք տո գա։ Արա տղեկ, ես եմ զապիս լսած կա, ասում են Հայաստան համոյն տպին, հունվարին որ գնաց։ Ա, լավ, էս ախպեր գցել են, հələ մի րոպե, Մարմարի գետից են գտել։ Այդ Հայաստան բանից։ Ապրես Հասան ախպեր։ Էս ա, վերել ա, բայց գրավոր ա, վիդեո չեն գցել։ Դե վիդեո կա, այդ գրավորի վերևը վիդեո կա։ Այս բանն ա, հրապարակն ա, չի բան արել, վիդեո չի գցել։ ՆԳՆ փրկարարական ծառայության աշխատակիցները այսօր ժամը 10:40-ին, մոտ մի ժամ, 2 ժամ առաջ, 10:40-ին հայտնաբերել են Մարմարի գետում Հրազդան ջեկի մոտակա Ոնց եմ լավ, Գուգո, 2 ամիս չհարցրի, երբ որ Բերդում էի, ոնց ես լավ, հենց էլ ա հարցնում եք ոնց եմ լավ։ Թայֆիդ կասես որտեղ բռնեմ, ոռները ճաղելու եմ, դու գիտես ում հետ եմ։ Աստված, Աստված, Անգամ չգերին, հապե սաղես, ապրես ջեի 3:07։ Աստված հոգին լուսավորի։ Արա բոզի տղեկ։ Արմինկայի բոզի, ես ինչքան Ղարաբաղցի Արմինկայի ցեղում մեռել կա, սաղին ծծսներ։ Մամո, բանը, Բոզի տղեկ, բայց դրա սայքը մի հատ ճարեք թափեմ մոր դագաղի վրա, էլի, մի երկու հատ երգ սարքել կամ։ Լսում ես, Համո։ Բոզի տղերքը վիդեո են գցել YouTube, Արքան, Լևոն Արքան ա գողացել այդ երեխուն, ընդ մի հատ էլ վիդեո են գցել, Հասոյին ասում են, Հասո դու հետը լավ ես, խոսա ինչքան փող ա ուզում, թող այդ երեխուն տա էլի, որ գողցել ա։ Էս սրանցից ինչ է ուզում, սրանց Սրանք անենք տասել, դրա համար աս կորցրին, էս ով կա էս TikTok-ում, սրանք անենք տասել բոզի տղա են, սրանցից լավ փող տաս մոր պցերն էլ կտան։ Արա ու էդի ոչ մեկի կլրին չէ, ոչ պատկան մարմին, ոչ բան, արա։ Գժվել կարելի, արա, մերը քունեմ, արա։ Սրանց մորը ծծսեմ, արա, բա այդ գրողին Խոսեսուլ, հա, երեք ուգին ասում, Լևոն Արքան թափի ձեր մամայի ականջների մեջ։ Ոնց անգեմ, մի հատ կոֆե բերեմ վերև, բայց Դերնից թափի։ Կարող է գան դու գանան ես բոզերը։ Եկան ադմինիստրատորը, Ոչ, նա ինչ հեռախոսով մը խոսում։ Բա ճիշտ էլ անում ես։ Ռեալ Արմենիան։ Այդ Ռեալ Արմենիային դու ծծսիր, որ եկավ մոտս։ Ապա չեմ ճանաչի։ Հա, այն ֆուտբոլիստ նկարով, ես դրա մորը 40 թվին եմ քնում։ Ռեալ Արմենիա ինչ է, գնա բլոկ։ Ես համուն չեմ, որ ներվերս փչացնեմ ձեր։ Ապա ես էլ հիմա ներվ չեմ փչացնում։ Ես մեծ ծծում եմ, երկու թափում եմ, արա Ռեալ Արմենիա, այդ որ գրած ես, արի, արա, մորդ համար լավ տեղ եմ ճարել։ Ես եմ, ես էլ մոտ է։ Արա, ես խի լույսը չի վատ։ Արա, մորդ ես ստեմ ծծնելու։ Չոքած, այսպես մազերից բռնելու եմ մորը, դու քաշեմ կլրից։ Արա, Լիոյին կուզես ես բաղնիքի մեջ ծծնես, Լիով։ Ոյ, էն էլ ոնց։ Այն ունիտազի տեղն էլ Արմինկայի բերանը։ Բերանն է։ Արա, բայց լավ բան ասիր, ես ասեմ սարքեն։ Ես ասեմ սարքեն, բայց Instagram գցեմ, որ չբլոկեն։ Խոսքի համոնա կանգնած շռում Արմինկայի բերնի մեջ։ Այդ լավ կլինի։ Ագին բան Արցախցիների ծծստեմ, բա որ դու արցախցի ես, իմ երեխեն խի մեռավ դու սաղ ես։ Ես քո թուրք մամայի գերեզմանը քունեմ, բա որ Ալիևը մորդ քունը, խի փախար, հորդ քունը։ Հիմա էլ Արցախի, Արցախ այն էր, որ մեր ձեռն էր, այ ղախպի տղա։ Մորդ դագաղը քունեմ, հորդ, ինչքան սաղոսարկած Ղարաբաղում ունես։ Ղարաբաղում ինչքան բա որ Ալիև եկավ կլրով քսեց մորը դբերնին, խի անիր ունիտազը խփիր ուսիդ ու փախար դեպի Երևան, հե, հորդ ծածածնեմ։ Ժաշտամ են ձեր մասաժիստ կյանքովի տնեցիք իդ հոր դագաղի մեջ։ Չեմ կարող ես գտնեմ, մայրամ էլ գտնեմ։ Արա, բոզը էսի որ պոկին մենակ այսի չդզեց, բոզի տրեկը որ էսի պոկին ընկեր։ Ինձ Արա, էսի կարամ սարքել տամ, յո։ Հա, բա մի հատ ոսկերի չի։ Բայց նայ բոզի տղավարի են ընկեր պոկը։ Լավ չունի, իրանք սարքում են։ Լավ յուվելիր ռնիկ սարքի։ Էս վերջի մասը չեմ կարող բացեմ, էս վերջի մասից մի երկու հատիկով մնացել է զամոկի մեջ, ջոգի։